Երբ լսում ենք սատանիստական աստվածաշնչարտահայտությունը, շատերը անմիջապես այն կապում են մութ մոգության, ծեսերի և ինչ-որ վտանգավոր բանի հետ։ Սա սարսափելի է հնչում, քանի որ մեր մշակույթը դարեր շարունակ ձևավորել է սատանայի կերպարը որպես չարիքի մամնացում։ Իրականում այն ինչ կոչվում է սատանայական աստվածաշունչ, մարդու կողմից ստեղծված գիրք է որոշակի պատմական ժամանակաշրջանում և որոշակի գաղափարախոսական նպատակով։ Այն ոչ մի կապ չունի միստիկ ուժի կամ որևէ գեբնական աստեցության հետ։ Այս գիրքը լույս է տեսել 1966 թվականին և դարձել է սատանիզմի մանիֆեստ, ինչպես առաջարկել է հեղինակը։ Շատերի համար այն մնում է վախի և թյուրըմբռնման առարկա, քանի որ օգտագործում է ավանդաբար արգելված և սարսափելի համարվող խորհրդանիշներ։ Բայց եթե դրան նայենք մատերիալիստական տեսանկյունից, պարզ կդառնա, որ այն փիլիսոփայական տեքստ է, մշակութային արդյունք և հաստատված բարոյականության դեմ բողոքի արտահայտման միջոց, այլ ոչ թե որևէ կախարդական պրակտիկայի հրահանգներ։ Բարև բոլորին, ձեր հետ այսպերքն է։ Այս տեսանյութում մենք ուսումնասիրենք սատանայական աստվածաշնչի իրական պատմությունը, թե ինչ գաղափարներ է այն խթանում, ինչու են մարդիկ վախենում դրա բովանդակությունից և ինչպես կարելի է հասկանալ դրա դերը մշակույթում և հասարակությունում գիտական տեսանկյունից։ Մենք գիրքը կուսումնասիրենք քննադատաբար, բայց առանց սենսացիաների, բացատրելով դրա շուրջ առկա փաստերն ու առասպելները։ Բաժանորդագրվեք այսպես կարիքին և մենք սկսում ենք։ Սատանայական աստվածաշնչի ակունքները սրտորեն կապված են դրա հեղինակ Անտոն Լավեի հետ։ Ծնվել է 1930 թվականին Միացյալ Նահանգներում։ Նա երիտասարդությունից ի վեր ոչ ավանդական անձնավորություն էր։ Հետաքրքրված էր երաժշտությամբ, թատրոնով և օկուլտիզմով, բայց երբեք չէր հավատացել գեբնականին բառացի իմաստով։ 1966 թվականին նա հիմնադրել է Սատանայի եկեղեցին և հրատարակել իր գիրքը, որը անմիջապես ուշադրություն է գրավել և հակասություններ է առաջացրել։ Կարևոր է հասկանալ պատմական համատեքստը։ 1960-ականների կեսերին Միացյալ Նահանգները հակամշակույթի, հաստատված նորմերի դեմ բողոքի, քաղաքացիական իրավունքների շարժման, սեռական հեղափոխության և հոգեմետ պրակտիկաների ու այլընտրանքային փիլիսոփայությունների նկատմամբ հետաքրքրության ժամանակաշրջան էր։ Այս մթնոլորտում Լավեի գիրքը դարձավ ոչ թե կրոնական տեքստ, այլ ավելի շատ մշակութային մանիֆեստ։ Այն խիստ քրիստոնեական բարոյականության, հասարակությունը սահմանող դոգմատիզմի և տաբուների դեմ բողոք արտահայտելու միջոց էր։ Լավեյան ինքը սատանիզմը անվանում էր անհատականության և անձնական ազատության փիլիսոփայություն, այլ ոչ թե սատանայի որպես գեբնական էակի պաշտամունք։ Նրա գիրքը օգտագործում է սիմվոլիզմ և լեզու, որոնք ավանդաբար համարվում են արգելված կամ վախեցնող, ուշադրություն գրավելու և ցնցում առաջացնելու համար։ Բայց դրանք թատերական և հռետորական հնարքներ են, այլ ոչ թե կախարդական պրակտիկաների ուղեցույց։ Մատերիալիստական տեսանկյունից սատանայական աստվածաշունչը որոշակի ժամանակի և մշակույթի արդյունք է։ Այն արտացոլում է հեղինակի գաղափարները, նրա հայացքները կյանքի ազատության, բարոյականության և անձնական պատասխանատվության վերաբերյալ։ Այն ամենը, ինչ շատերը ընկալում են որպես վտանգավոր կամ կախարդական, իրականում գործում է բացառապես հոգեբանական և սոցիալական մեխանիզմների միջոցով՝ վախ, տաբու և արգելքի ազդեցություն։ Գիրքը ստեղծում է որոշակի կերպար և ինքնություն նրանց համար, ովքեր կարդում են այն, բայց ինքնին չունի որևէ միստիկական ուժ։ Այսպիսով, սատանայական աստվածաշնչի ստեղծման պատմությունը հասկանալը օգնում է ցրել դրա շուրջ եղած որոշ առասպելներ և վախեր։ Սա գիրք է փիլիսոփայության, մշակույթի և անձնական ազատության մասին, այլ ոչ թե գեբնական հրաշքների կամ դիվային ծեսերի մասին։ Իսկ դուք կարդացե՞լ եք Լավեի սատանաստական աստվածաշունչը։ Ինչ մտքեր են ձեր մոտ ֆիքսվել։ Գրեք մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Սատանայական աստվածաշունչը քննարկելիս կարևոր է հասկանալ, որ այն կախարդակների գիրք կամ կախարդական պրակտիկայի ուղեցույց չէ։ Այն փիլիսոփայական տեքստ է, որտեղ հեղինակը ձևակերպում էր իր տեսակետները կյանքի բարոյականության և անձնական ազատության վերաբերյալ։ Լավեի հիմնական գաղափարները կարելի է ամփոփել մի քանի հիմնական սկզբունքներում։ Նախ Լավեի սատանիզմը անհատականության և էգոիզմի փիլիսոփայություն է, բայց ինքնահարգանքի և սեփական գործողությունների համար պատասխանատվության իմաստով։ Նա խրախուսում է մարդկանց դադարեցնել կուրորեն հնազանդվել դոգմաներին,
եւ անվադույթներին եւ որոշումներ կայացնել հիմնվելով սեփական բանականության եւ անձնական շահի վրա։ Սա չարիքի կոչ չէ, ինչպես շատերն են կարծում, այլ մարդկանց համար գիտակցաբար կաղավարել իրենց կյանք եւ թույլ չտալ, որ հասարակությունը բարակարություն պարտադրի իրենց վրա վախի միջոցով։ Երկրորդ գիրքը կովաբանում է կյանքը ֆիզիկական հաճույքները։ Նավերը քննադատում է կրոնները, որոնք ձեռնապահություն ու ինքնանոցումը դասում են ուրախությունից հավաճուկից վեր։ Նրա արժեքների համակարգում մարդիկ չպետք է ամաչեն իրենց ցանկություններից, քանի դեռ չեն վնասում ուրիշներին։ Սա ապրիր պահով սկզբունքն է, գնահատելով քեզ շրջապատող նյութական աշխարհն ու իրականությունը, ոչ թե կենտրոնանալով երևակայական աստվածային էակների վրա։ Երրորդ գիրքն օգտագործում է սիմվոլիզմ եւ ծես, բայց հիմնականում որպես հոգեբանական գործիք։ Լավեի ծեսերը հույսերը արտահայտելու, ներքի լավացությունը թեթևացնելու եւ ինքնավստահությունը անապնդելու միջոց են։ Այստեղ գեբնական աստեցություն չկա, ծեսի ուժը գործում է մարդկային հոգեբանության միջոցով, կենտրոնացման եւ խորհրդանիշների աստեցության միջոցով։ Վերջապես լավեի սատանիզմը ավանդական կրոնների քննադատություն է։ Նախ քրիստոնեությունը եւ այլ դոգմատիկ համակարգերը դիտարկում են որպես վերահսկողության ձևեր, որոնք ճնշում են անհատականությունը եւ խանգարում մարդկանց գիտակցաբար ապրել։ Նրա գիրքը առաջարկում է այլընտրանք, մտքի ազատություն, անձնական պատասխանատվություն եւ կյանքի նկատմամբ ռացիոնալ մոտեցում։ Մատերիալիստական տեսակետից սատանայական աստվածաշրջան գաղափարախոսական եւ մշակութային արդյունք է, դարաշրջանի եւ հեղինակի հայացքների արտացոլումը։ Սիմվոլները, բառերը եւ ծեսերը գործում են հոգեբանական եւ սոցիալական մեխանիզմների միջոցով, այլ ոչ թե կախարդանքի միջոցով։ Սա կյանքի փիլիսոփայություն է մակրոտիեզերքում, որտեղ մարդը կարգավորում է իր սեփական նպատակները, ցանկությունները եւ արժեքները։ Սատանայական աստվածաշրջի եւ ընդհանրապես սատանիզմի մասին քննարկելիս անմիջապես առաջանում են վախեր եւ լուրեր, որոնք հաճախ իրականությունից հեռու են։ Շատերը պատկերացնում են գաղտնի պաշտամունքներ, երեխաների սոհաբերություններ, ծիսական սպանություններ կամ բոլոր տեսակի չարագործություններ։ Այս ատլասպերները ձևավորել են պատմականորեն եւ սնուցում են մշակութային կարծրատիպերով, բայց ավելի ուշադիր հայացքը ցույց է տալիս, որ դրանք որևէ ապացույցով չեն հիմնավորվում։ Օրինակ տարածված սխալ տպավորությունն այն է, որ գիրքը սովորեցնում է սատանայի պաշտամունքը որպես գեբնական էակ եւ խրախուսում է հանցագործությունը։ Իրականում լավեյան սատանիզմը փիլիսոփայություն է, որը օգտագործում է սատանայի կերպարը որպես անհատականության, ազատության եւ դոգմայի դեմ ապստամբության խորհրդանիշ։ Դա փոխաբերություն է, ոչ թե կոչ դևերի պաշտամունքի կամ չարագործության։ Մեկ այլ ատասպել վերաբերում է ծեսերին։ Մարդիկ կարծում են, որ այս գիրքը կարդալուց հետո մեկը կսկսի կատարել մութ մոգություն, ինչը կարող է վնասել ուրիշներին։ Իրականում լավեյան բոլոր ծեսերը հոգեբանական վարժություններ են։ Դրանք օգնում են կենտրոնանալ, արտահայտել հույսեր կամ թեթևացնել լարվածությունը։ Դրանց ազդեցությունը գործում է հոգեբանության եւ խորհրդանիշների միջոցով, այլ ոչ թե միստիկական ուժերի։ Կան նաև վախեր գլոբալ սատանիստական դավադրության կամ այն մասին, որ գիրքը ենթադրաբար խթանում է սակվածային չարիք։ Սակայն մատերիալիստական տեսակետից սա աբսուրդ է։ Գիրքը պարզապես մշակութային արդյունք է, տեքստ, որը մարդը կարդում է որոշակի սոցիալական համատեքստում։ Այդ չունի սեփական կամք եւ անկարող է վերահսկել մարդկանց։ Այս առասպելների հերկումը մեզ օգնում է հասկանալ, որ սատանայական աստվածաշրջի շուրջ վախերի մեծ մասը արգելքի, տաբու եւ անհայտի ավանդական վախի արդյունք է։ Գիրքը սարսափելի իր խորհրդանիշներով եւ վերնագրով, բայց դրա գաղափարները ռացիոնալ են եւ փիլիսոփայորեն կենտրոնացված են անձնական ազատության, այլ ոչ թե հասարակության կործանման վրա։ Այս առասպելների հասկացումը դրանց փաստերից տարբերակումը հստակեցվում է, որ լավեյան սատանիզմը ավելի շատ մշակութային հոգեբանական երևույթ է, քան վտանգավոր աղբյուր։ Վախը գալիս է անտեղյակությունից եւ պատմական կարծրատիպերից, այլ ոչ թե գրքի բովանդակությունից։ Սատանայական աստվածաշրջի երևույթը լիովին հասկանալու համար կարևոր այն դիտարկել մշակույթի եւ հոգեբանական տեսանկյունից։ Գիրքը առաջացնում է ուժեղ հույզեր, վախ եւ նույնիսկ ցնցում, եւ սա պատահական չէ։ Այն օգտագործում է խորհրդանիշեր, բառեր եւ պատկերներ, որոնք ավանդաբար համարվում են արգելված կամ վտանգավոր, սատանայի պատկերից մինչև ծիսական արարողություններ։ Հենց արգելքի եւ այցվածի այս ազդեցությունը, որ գիրքը դարձնում է նկատելի եւ վախեցնող լայն լսարանի համար։ Հոգեբանորեն մենք ուժեղ արձագանքում ենք արգելվածին։ Երբ ինչ-որ բան հայտարարվում է վտանգավոր կամ միստիկ, մեր ուղեղը ավտոմատ կերպով մեծացնում է մեր ուշադրությունը եւ հույսերը դրա նկատմամբ։
Այսպես է ձևավորվում գրքի մութ ուժի մասին ասպերներն ու լեգենդները, իսկ եթե տեքստն ինքնին գետնական ոչինչ չի պարունակում։ Մարդիկ վախենում են խորհրդանիշներից եւ ծեսերից, բայց իրականում նրանց ուժը գործում է հոգեբանության եւ սոցիալական անկապման միջոցով։ Մշակութային առումով սատանայական աստվածաշունչը արտացոլում է իր դարաշրջանի ոգին։ 1960-ականներին այն բողոք էր հաստատված բարոյականության, կրոնական ճնշման եւ սոցիալական սահմանափակումների դեմ։ Այն առաջարկում էր կյանքի այլընտրանքային փիլիսոփայություն, որը գնահատում էր անձնական ազատությունը, հաճույքը եւ ռացիոնալ մտածողությունը։ Գիրքը ստեղծվեց մի ամբողջ ենթամշակույթ, որը օգտագործում է սատանայական խորհրդանիշները որպես անհատականության եւ ավանդական նորմերի մերժման նշան։ Այսպիսով սատանայական աստվածաշնչի նկատմամբ վախը հիմնականում մշակութային եւ հոգեբանական երևույթ է։ Գիրքն ինքնին վտանգավոր չէ, այն չի վերահսկում մարդկանց եւ չունի կախարդական ուժեր։ Ամեն ինչ մենք տեսնում ենք որպես սարսափելի կամ չարագուշակ, իրականում գործում է խորհրդանիշների, ուշադրության եւ պատմական կարծրատիպերի միջոցով։ Այս մեխանիզմների հասկացողությունը թույլ է տալիս մեզ ցրել որոշ առասպելներ եւ տեքստը դիտարկել որպես մշակութային եւ փիլիսոփայական արդյունք, եւ ոչ թե միստիցիզմի կամ վտանգի աղբյուր։ Երբ մատերիալիստական տեսանկյունից ենք դիտարկում սատանայական աստվածաշունչը, պարզ է դառնում, որ այն հիմնականում մշակութային փիլիսոփայական արդյունք է, ոչ թե միստիկ տեքստ։ Բոլոր խորհրդանիշները, ծեսերը եւ պատկերները, որոնք թվում են վախեցնող կամ սատանայական, գործում է բացառապես մարդկային հոգեբանության եւ սոցիալական մեխանիզմի միջոցով, այլ ոչ թե որևէ գետնական ուժի միջոցով։ Մարդիկ մակրոտիեզերքի արդյունքն եւ նրանց բոլոր գործողությունները, ներառյալ ծեսերը կամ գրքեր կարդալը, ենթակային բնության եւ հոգեբանության օբյեկտիվ օրենքների։ Սատանայական աստվածաշունչը արտացոլում է որոշակի ժամանակ եւ հասարակություն։ Այն մի հայտ է եկել 1960-ական հակամշակույթի ժամանակ, որպես խիստ բարոյականության եւ կրոնական ճնշման դեմ բողոքի արտահայտության միջոց։ Շատերի կողմից վտանգավոր կամ չարագուշակ գալվող ամեն ինչ ըստ էության խորհրդանշական լեզու է, որ նախատեսված է ուշադրություն գրավելու եւ վիճակությունը ձևավորելու համար։ Լավ է, ես սատանայի կերպարն օգտագործել ոչ թե որպես գետնական էակ, այլ որպես անհատականության, անձնական ազատության եւ դոգմայի մերժման խորհրդանիշ։ Մատերիալիստական տեսանկյունից գիրքը կարող է հետաքրքիր լինել որպես մշակութային եւ հոգեբանական վերլուծության առարկա, բայց ցույց է տալիս, թե ինչպես է տաբուներն ու արգելքները ձևավորում առասպելները, ինչպես է խորհրդանիշները հաստում մարդկանց հույզերի եւ արքագծի վրա, եւ ինչպես է հասարակությունը անցալում ոչը անվանդականը։ Այստեղ չկա կախարդանք, չկա ուժ, որ կարող է վերահսկել աշխարհը կամ մարդկանց, կան միայն գաղափարներ, որոնք կարդացվում եւ մեկնաբանվում են որոշակի մարդկանց կողմից որոշակի համատեքստերում։ Այսպիսով քննադատական մատերիալիստական հայացքը օգնում է մեղմել սատանայական աստվածաշնչի շուրջ առաջացած վախի մի մասը, այն որևէ սպառնալիք չի ներկայացնում օբյեկտիվ իրականության համար եւ չունի որևէ միստիկական ուժ։ Դրա ողջ ազդեցությունը սահմանափակված է հոգեբանության մշակութային սպասումներով եւ սոցիալական մեխանիզմներով։ Սա գիրք է մարդկային բնության, խորհրդանիշների, ազատ ընտրության եւ պատասխանատվության մասին, այլ ոչ թե գետնական ուժերի կամ դևերի մասին։ Այսպիսով սատանայական աստվածաշունչը կախարդակի սարսափելի գիրք կամ միստիկ ուժի աղբյուր չէ։ Այն փիլիսոփայական մշակութային տեքստ է դարաշրջանի եւ հեղինակի հայացքների արտացոլումը։ Սարսափելի թվացող խորհրդանիշները, ծեսերը եւ պատկերները գործում են հոգեբանության, սոցիալական մեխանիզմների եւ պատմական կարծրատիպերի միջոցով, այլ ոչ թե գերբնական ուժերի միջոցով։ Լավ է, գիրքը դոգմատիկ բարոյականության դեմ բողոքելու, հասարակական ազատություն եւ սեփական գործողությունների համար պատասխանատվություն հռչակելու միջոց է։ Այն մեզ սովորեցնում է գնահատել կյանքը, հասկանալ մեր ցանկությունները եւ կայացնել գիտակցված որոշումներ, ոչ թե կուրորեն հետևել ավանդույթներին։ Սատանայական վտանգի ամբողջ առասպելը ծագում է մշակութային վախերից, տաբուների հետևանքներից եւ անտեղյակությունից, այլ ոչ թե գրքի բովանդակությունից։ Մեզ համար սա հետաքրքիր մշակութային երևույթ է, որն օգնում է մեզ հասկանալ, թե ինչպես է մարդիկ ստեղծում խորհրդանիշներ, ինչպես է գործում վախի հոգեբանությունը եւ ինչու են նույն պատկերները կարող ուժեղ հույզեր առաջացնել հասարակության մեջ։ Կարևոր է տարբերակել փաստը առասպելից, քննադատաբար դիտարկել գրքերը եւ հասկանալ, որ իրականությունը չի որոշվում վերնագրերով կամ խորհրդանիշներով, այլ որոշվում է բնության օբյեկտիվ օրենքներով մարդկային գործողություններով։ Ի վերջո, սատանայական աստվածաշունչը մութ ուժ չէ, այլ մարդկային հոգեբանության մշակույթի եւ անհատական ազատության ձգտման արտացոլում։ Սա հասկանալը մեղմացնում է վախը եւ թույլ է տալիս մեզ դիտարկել տեքստը ռացիոնալ եւ քննադատական տեսանկյունից, ինչը մեր վերլուծության հիմնական նպատակն է։ Հավանեցեք տեսանյութը, մեր մեկ իսպեկտանով ձեր էջերում։ Դիտեք նաեւ
Ինչու է սատանիզմը հակագիտական տեսանյութը։ Հղումը կլինի նկարագրությունների մեջ։ Ինչ հանդիպում։